Հրաչիա Աթոյան, մեկն այն անհատներից, ով ֆիդեական հայրենաշուն զինվորից դարձավ մի ամբողջ շրջանի պաշտպան։ Հրամանատար ում գլխի համար հակառակորդը խոստացել էր 3 միլիոն ռուբլի։ Եվ այսօր էլ Հրաչիա Աթոյանը, կամ ինչպես նրան են կոչում Չարլին, տարիների իր հարուստ փորձով ազատամարտի պատմություններով հայրենասիրության վառօրինակ է թե մեր, թե գալիք սերունդների համար։ Ուտյած աշխարհ, երկիրը ցլիկ ամրամի, այստեղ հերոսներ են ծնվել, պատերազմել, պահել երկիր հայրենին ու շնացրել։ Հերոսներ, որոնց անունները շարունակվում են գրվել պատմության նորորիա էջերում։ Չարլի, հենց այսպես գրվեց Հրաչիա Աթոյանի անունը։ Ազատամարտիկ, ում գլխի համար թշնամին 3 միլիոն ռուբլի էր խոստացել։ Это Асалино Кара Чарлини Килуха Пири 3 միլիոն փող դեք տալ, եւ ախտո ռուսական փողով նույնն է։ Ու իմ տղա գեպարցի մի հատ տղա կա, նոմա գառնիկա Գալենոսը։ Չեպո մի քիչ լավ ալել մուսեցի զոտով գեպարքյալ է սալել Խորնի պավորոդ դնասում, այդ պավորոդը մը դրա փռնում են, գիտմ են թե ես է։ Փռնում են տալ եմ այդա թովուս կայարան, լավ, ծեցըն, պան, դես, դեն։ Այդա որդի զորդի ես վագիվանոցը մի այդ աշխատ ողել եմ, տադե համարալ եմ շանշատնեցություն Սա բանը պլենին բերում են 2 հեկտարը։ Քրացիկ էտա։ Էլի ագեպարի տարածքով բերին տուին մեզ։ Մեկիշն է կապտած է բան, բայց լավ է, որ Արցախյան ազատամարտի տարիներին Հրաչիա Աթոյանը եղել է Շամշադինի պաշտպանության շտաբի հրամանատարը։ Այնուհետև, երբ ներքին գործերի նախարարությանը կից ստեղծվում է հատուկ գունդ, թշնամու Ահուս Արսապ Չարլին դառնում է Շամշադինում գործող ստորաբաժանման հրամանատարը։ 1990 թվի այդ մայիս ամսքերին էր, բայ սահմանների ստուգումներ էին կանամ, թե ոնց լավ, մի հատ 18 տարեկան ազերբայջանց երեխա անգյավ մեր մոտ, հետերներս բիրին կստի վաշտը, ստի պահամ ենք, շատ լավ պահամ ենք, ուտի լիքը հակուստաց, խելի կապան, այնքան լավ պահամ ենք, չեր ուզում թե քինը, ասինք տանանք ես, տանք ծերունց, ասեր չէ, ստի լավ էդ պահամ, թող ես ստի մնամ, ում էլ մի հատ հայերեն երկեր սվրել, Это երկեր։ Ասեր, սենց իբր թե չեստեր տալի ուսաներ։ Հայ ֆիդային, ջան ֆիդային, հավ, հավ, հավ։ Это օրերից մի օր նախարարությունից նախարարի տղա կալ եկավ ներքին գործերի, ասեց պետք է տանենք այդ երեխուն հետ նա։ Երեխուն հետ ենք տալի չի քինեմ, ասում ենք այ տղա։ Գնա, անցի գնա։ Ասմա չէ, դուք լավ եք պահում, ասմա ես ուր քինեմ, ասմաստի շատ լավ է։ 1995 թվականին Հայաստանի Հանրապետության անկախության օրվա արթիվ Վազգեն Սարգսյանը Չարլին արտահերց շնորհում է կապիտանի կոչում, իսկ հետագայում նա արժանանում է նաև փոխգնդապետի կոչման։ Այժմ նրա կյանքը լի է պատմություններով ու հիշողություններով։ Նա պատմություն կերտեց ու դարձավ իր հայրենի բնորանի պատմության պահապանը։ Հրաչիա Աթոյանը Տավուշի մարզի պատմության թանգարանի տնօրենն է։ Այստեղ Արցախյան հերոսամարտին նվիրված մի հուշանկյուն է ստեղծել։ Իր ապրած ու կերտած պատմությունն ու դժվարին տարիների մասին հիշողություններն ամենուր պիտի լինեն, անգամ մեքենայում։ Նրա ստացած շքանշաններն են։ Վերջերս էլ պաշտպանության նախարարի կողմից արժանացել է դրաստամատ կանայան գերատեսչական մեդալին։ Մի գաղտնի պանել պատմա։ Չարլիի պատմություններն անվերջ են ու անկրկնելի։ Պատմություններ իր և ոչ միայն իր մարտական կյանքի մասին։ Պատմություններ, որ թերևս շատ քչերը գիտեն։